Սա Կոնդն է, մեր քաղաքի ամենահին թաղամասերից մեկը։ Այստեղ է բնակվում Նահապետ Նահապետյանը իր եղբայր Հավետի եւ նրա դուստր Սրբուհու հետ։ Ավանդապաշտ Նահապետյանների մտքով անգամ չէր էլ կարող անցնել, որ իրենց չամուսնացած աղջիկը օրերից մի օր կարող է հղիանալ։ Հարոքիս, ես մի շաբաթ է հետ լավ չեմ զգում ինձ։ Ինչ կա, դու իջնում ես։ Հապա ստեկանա տխյա խառնվել իրար։ Ես թուղթ էի ներկայացրել, տաքշտոյն բացակաները հարգել են, եղավ։ Լավ։ Ըստ պաշտոնական տեղեկատվության, Լիբիայի նախագահ Մուամար Կադաֆին հսկում են 30 կույս թիկնապահ աղջիկ։ Պատճառը այն է, որ կույսերը ավելի լավ են կանխազգում սպառնալիք վտանգը։ Մալադեց, հալալա Կադաֆին, այ հարգեցի, ապետ 30 կույս թիկնապահ ունենալու համար կամքի ուժա պետք։ Հարգեցի, իլա չետ Եվրոպան, սաղ Եվրոպայում մանգաս 30 հատ կույս չես գտնում։ Մալադեց Կադաֆի, այքո ցեղոտ խամերով հենց նոր մտար աշկս, երբ զանգես կողդ կայրած են։ Նավիտ, կույսը որնը։ Հարադերիս կսարկու ապուշ հարցեր տան հավետ։ Կույսը գլուխս էր, միջև քո գալը։ Ալո, ովա, դեգանադիցա, չեմ ասում ումից, ասում եմ ովա, ինչա բադա է, այո, մենք տեղյակ ենք, որ Սրբոյին դասի չի գալիս, այո, ներկայանանք, լավ, որ պետք ագանք, դեգանատ, Էդի որ դեգանատն են Սևարի տրասի վրա հետ։ Դեգանատը որ դեակի դեշ դու համի։ Մի հատ դեգանատ Սևանի տրասին կա, մի հատ էլ են բանի են, ալա պարսի կոմին են։ Ալա, կավա չիրքի մոտի դեգանատի մասին ախոս։ Լավ, եղավ։ Ապետ, աղջկատ ծնող են կան չէ, բայց գնանք դեգանատ։ Եգնակ նահապետ, հլը գնանք տենակ դրանք, ինչ են ասեմ ես դրանց ծնողը կյուլ են։ Պապ, ես որտեղից եք գալիս։ Դեգանը դեր կան չէ, դեգանիտ մոտից են գալիս։ Ինչեր կան չէ։ Այս սրա համար Սրբոյի։ Նահապետ, ես իժ լավ բան եղավ։ Ես գիտեի, որ մի օր ես օրը գալու է, արա ես ինչ ուրախ եմ նահապետ։ Դուք ամեն ինչ գիտեք ու ինձ ոչ մի բան չեք անում սրա համար։ Այ բանամ քեզ ինչ պետք է անենք։ Մենք մենակ պետք է ուրախանենք, որ մեր աղջիկը ինքան շուստրի է, որ ֆայմելա բժշկի թուղթ տանի, որ ինքը իբր հղիա, որ դասի չգնա։ Արա, բայց ես ինչ ինստուտա ձեր ինստուտա, արա։ Ոչ մի հատ խելքը գլխին մարդ չկա Սրբուի, արա, մեկը չի մտածում, արա, ոնց կարա չամուսնացած աղջիկը հղի է։ Ես թվին գնանք այդ մարդ չկարի, չկա։ Լավ այժան, գնա, պարկի մի քիչ հանգստացի, հղիներին այդքան գիր կարդալ չի կարելի։ Ուշքից գնացել էինք։ Վալադեց, ինչ ակարդ եմ մեր աղջիկը, ինչպես սնվել հղիության ժամանակ, վալադեց, կարդմա, որ դեգանատում կրիսական հարցեր տալ չմրնվի։ Նահապետ, տոշնի ինձ է քաշե Սրբոյի, իշմ ես, որ ես էլ գաժի թուղթ էի տարել դպրոց, որ դպրոցից ազատ էի ինչեր էի անեմ։ Հարավոս չես իշում է, որ Բայց
Շնորհալի չես անում։ Այ, Ստարգել ես։ վերջերս միշտ հարգել եմ։ Քստարտես վրա ազդեմ։ Սա Մաշտոցի պողոտան է, մեր լեզվով ասած պրոսպեկտը։ Այստեղ է բնակվում կաշառակեր Նվեր Կոռուպցյանը, որն իր ընտանիքը պահում է անարդար քրտինքով։ Դով դարան, որ իմ դեմելն է սուչոնեք։ Զաչտակ, դուր սիդակ, բաղ հետ գործանան իմն արնելու։ Բոնյա։ Բարև ձեզ, բարոն Ռուբինյան, նստեք։ Արա, այ լող, ես հոլիվուդը մոտը չի ստացվել հայկական սերիալներից ես կպել, այ լող, այ ինչ ես ուզում դու ինձանից, այ ստացված կերասան, արա։ Ոչ պապ, դու իմ այնց թերթում ես, բայց դու մի օր լսելու ես նորից Բարխուդարովի անուն է։ Սուչոն։ Չէ միջե նորից մինայիչի անունը, կամ ծուլ նորիսի։ Все, пошел, все. Արա դե իսկական ես կենա, հա։ Ոյ, լորիկա։ Վայ նվերջան եկար, ոնց անցավ ռեկտարատի նիստը։ Ոնց պետք է ասել, նվարդ։ Ուրեմն այսօր ռեկտորը բոլոր նրանց, ովքեր այս ամսվա ընթացքում շարք չեն վերցրել, հեռացրեց։ Մի հոգի էր ընդամենը դասախոս էր։ Ջայն աղջիկ էր, նամուսով աղջիկ, ռադարին գնաց։ Դե գիտես, ես էլ պլանը գերակատարելի։ Դարիթով պրեմիա տվեց, էսա, պատվոգիր տվել, մեկ էլ մեդալ, այո։ Վայ նվերջան, պատվոգիր, տրվում է Նվեր Կոռուպցյանին 2011 թվականի առաջին երամսյակում ամենաշատ ծրար վերցնելու համար։ Այո։ Նաև շնորհվում է կոչում, որպես առաջին կարգի կաշառակեր։ Ոյ նվեր ինչքան ուրախ եմ քո համար, քո աշխատանքը գնահատում է։ Ուրախացար, Հա, վայելեցիր, դե տարես ամեն ինչը բարի, քանի ազատը չի։ Աներ հայրիկ, աներ հայրիկ։ Այ, կներեք, աներ հայրիկ, հո չխանգարեցի։ Ոնցա մտնում ես տունը, բայ, շուտարա, բայ, ծոցս մծրի։ Ասա, Ազար ջան, ինչ հացով ես եկել։ Արշացրեցիք։ Հա, Աներ հայրիկ, ուրեմն մեր բաժինը հակակոռուպցիոն ծրագիր է մշակել, ուրեմն ելույթ են ունենալու քաղաքի ամենաարդար մարդիկ, աներ հայրիկ։ Աներ հայրիկ, ասել եմ, որ դու էլ ելույթ ունենաս։ Ազար ջան, բայց արժի որ։ Աներ հայրիկ, ոնց չարժի ցավոտ տանեմ։ Ուրեմն ելույթ են ունենալու աներ հայրիկ։ Ժեկից, կադաստրից, պասպորտ սեղանից, նոտարից, ինստիտուտներից էլ դու ես ելույթ ունենալու։ Աներ հայրիկ, մի հատ ընտիր ճարկը գրես, որ ընդեղ կարդաս ցավոտ տանեմ։ Ազար ջան, ինչ ասեմ, մի բան կանենք։ Ահա ցավոտ տանեմ, դե ես գնամ մի քիչ կիսատ պռատ գործեմ, դու պատրաստվի աներ հայրիկ, ուղիղ եթեր անելու սաղին ասել եմ, որ նայեն տելևիզորով։ Դե ես գնացի, ցավոտ տան։ նվերջան, որ դու ելույթ ունենաս, դրանց հետո ոչ ոք ես կաշառ չի տալու։ Դե նավարդ, սոս մնա։ Մի բան էսա կմտածենք։ Հարգելի հայրենակիցներ, այսօր կաշառակերությունը իր կաղատնակետի վրա է։ Ընդունելությունը կազմակերպվում է բացառապես մաղարիչով։ Քննության համար ուսանողը պետք է տա ծրար։ Իսկ դիպլոմի համար մաղարիչ և ծրար։
Ինչ եմ ուզում ասել։ Դե ասա աներ հայրիկ, ասա որ այդ ամեն ինչը սխալ է, ասա աներ հայրիկ։ Այդ ամեն ինչը սեղ։ Այս ինչ էր աներ հայրիկ։ Վայ, Աներ հայրիկ ինձ ինչ է։ Աներ հայրիկ, հլա ես գնամ տնամ ես ինչ է։ Շատ վատ խաղաց, ես չհավատացի իրան։ Շատ արհեստականություն կա։ Вообще սուսմնա։ Հերդ քեզանց 100 անգամ ավելի լավ դերասանա։ Այ լող, որից բանն ես սավորելու այ լող, այ լող։ Սա Ավանն է, Երևանի ամենակազմակերպ թաղամասերից մեկը։ Այստեղ է բնակվում նախկին մայոր Ռազմիկ Ճագարյանը, ով վերադառնալով Խոպանից ոչ մի կերպ չի կարողանում հայտնել կնոջը Ռուսաստանում գտնվող իր երկրորդ ընտանիքի գոյության մասին։ Да, Люба, не надо сюда приезжать. Я сегодня же ей скажу и сразу прилечу к тебе. Давай, солнышко. Մայիսիկնի ճորցամսիկանի ամսական վեց։ Ռուզիկ, ես քեզ շատ կարևոր բան ունեմ ասել։ Ռազմիկ ջան, էդի հələ մի րոպե մի տտվայի, հետո կասես, դու լսի մի հատ կարևոր բան ա եղել։ Գալիա Նյուզը նոր զանգեց, զեկուցեց։ Էն մեր հարևան բգոին գիտես։ Հա, հետո։ Հա, դե իմացի։ Կնիկը բռնցրել ա սենյակում։ Սենյակում բռնցրել ա, էդի թմրամոլ ա։ Ու ամենաաբիդնի գիտես որն ա, տեղաշորում բռնցրել ա սպռիչի հետ։ Բա, դետես դարուր ա հասել։ Ոբշում էտ աղջիկը նեղվել ա, էս մարդուն բրախել ա, դե իրան որ մի հարգող կինը չեր բրախել։ Թմրամոլ մեռնում ա։ Ինչ էր ուզում ասել, Ռազմիկ ջան, դե պատմի։ А ես էդ էի ուզում ասեի, Ռուզիկ։ Ես թմրամոլ եմ, Ռուզիկ։ Շես խոսում այդ աղա, ինչ թմրամոլ։ Ռուզիկ, ես նարկաման եմ, արի գնանք բաժանենք իրարից։ Ես շատ լավ մեթոդ ունեմ, դու հիմա հանգիստ նստի տեղդ, ես քեզ կբուժեմ։ Երեխեք, հլը եկեք։ Ծակուկներ, հլը եկեք։ Բայց Ռուզիկ, երեխեքը ինչ կապ ունեն այս պատմության հետ։ Ռազմիկ ջան, հիմա հանգիստ նստի, կլսես։ Так, բոլորս պատրաստ ենք։ Մի երկու խոսքով ներկայացնեմ, թե ինչ է իրենից ներկայացնում մեր այս Ռուզաննա Ճագարյանի հոգեբանական խմբակը եւ անցնենք բուն թեման։ Մենք այստեղ հավաքվում ենք, այս ջեր մտերմիկ մթնոլորտում պատմում ենք մեր խնդիրների, գուցե եւ գաղտնիքների մասին։ Եվ այսպես խոսքը տրվում է այս հիանալի երիտասարդին Հակոբիկին, խնդրեմ Հակոբիկ ներկայացիր եւ պատմիր քո կյանքից ինչ որ մի դեպք եւ թեթևացիր։ Ես Հակոբիկն եմ։ Մի անգամ ես ու մեր դասարանի Անուշիկը գնացինք դպրոցի հետև ու սկսեցինք ծխելը։ Չհասկացա։ Լավ, Ռազմիկ ջան, այդ գլուխը մշրել է հետո դասընթացից հետո։ Իսկ այժմ բոլորս միասին ծափահարում ենք։ Բրավո, նա պատմեցի պատմությունը։ Ռուզիկ, ես ինչ կլաունադ ես սարքել։ Ռազմիկ ջան, մի րոպե մի շեղի, հա։ Արագ անցում ենք կատարում այս գեղեցիկ օրորթին։ Խնդրեմ օրոր ջան, պատմեք ձեր պատմությունը, ներկայացեք, մենք ուշադիր համակուշադրությամբ կլսենք։ Ես Արմենուհին եմ։ Մի անգամ մեր դասանի քեֆի ժամանակ մեր դասանի Կարենը ինձ պաչեց։ Ծափահարություններ, Կարենի ոտները կմշրենք այս դասընթացից հետո։ Եվ այսպես անցում ենք կատարվում դեպի այս Պարկեշ տղամարդը եւ խնդրում ենք որպեսզի նա էլ պատմի իր պատմությունը մեզ համար։ Ես ոչ մի պատմություն էլ չեմ պատմի, Ռուզիկ։ Չէ, Ռազմիկ ջան, չի չես պատմում, պատմի, թեթևացի, կլսենք, խորհուրդ կտանք, խորհրդի փոխանակություն կլինի, բայց չենք հավաքվել։ Լավ, Ռուզիկ, կանկեղծանամ։ Ուրեմն երեխաներ, ես ոչ մի թմրամոլել չեմ։ Ես տենց էի ասում, որ Ռուզիկը ինձանից հիասթափի ու բաժանվի, որ ես հանգիստ գնայ Ռուսաստան իմ կնոջ ու երեխաների մոտ։ Ծափարում ենք բոլորս։ Շատ անկեղծ պատմություն էր,
Արդեն հիվանդի մոտ կարծես վերջին ստադիան է, թմրամոլությունից զատ նրա մոտ կարծես սկլերաների դեղնություն է նկատվում, երևակայության գեր զարգացածություն արդեն, որովհետև թմրամոլ է, փաստորեն նրա երևակայությունը առաջ է ընկել ֆիզիկական վատ թերի տվյալներից եւ այստեղ առաջ է գալիս ինչը սուտ պատմություններ, հորինված կեղծ երևակայական իր մտքով անսկացրած եւ պրիզմայով դուրս եկած դրա համար մենք ինչ ենք անում, մենք դիմում ենք հոգեբանին եւ ես նրան կօգնեմ բնականաբար, այնպես որ մենք կհանդիպենք վաղը նույն ժամին, նույն տեղում, շնորհակալություն բարեկամներ։ Կրկին անգամ բարի գալուստ Ռուզաննա Ջագարյանի հոգեբանական խմբակը։ Այս անգամ խոսքը կտանք այս հիանալի տղամարդուն, թող նա անկեղծանա եւ պատմի իր պատմությունը, խնդրեմ։ Ներկայացեք։ Ես Ռազմիկն եմ։ Ես Ռուսաստանում ոչ մի կին ու երեխա էլ չունեմ։ Տեսնում եք, դեռ 15 օր առաջ նա պնդում էր մեզ, որ երեխա ունի, կին ունի, իսկ հիմա հակառակն է մեզ ասում։ Սիրելի ներկաներ, մեր դասընթացները իր դրական արդյունք ունեցան այս տղամարդու համար։ Ծափարում եք, սիրելիներս, ծափարում։ Սա Ձոր 1-ն է, Երևանի ամենաամարանոցային թաղամասերից մեկը։ Այստեղ է տեղափոխվել ապրելու պատգամավոր Շահեն Վիպոյանը իր էլիտար ընտանիքի եւ ոչ էլիտար եղբոր հետ։ Շահեն, մի հատ ավտո եմ տեսեմ, բուգացիներից ալը փող դու գնամ շուտ առնեմ։ Ինչ ես խոսում Կարլեն։ Այդ բուգացի որ առավ գիտես ինչ ծախսերի տակ ես ընկնելու։ Արա լավ ախպեր ջան, բենզին չեմ լցնի, արդեն խոսացել եմ գազ եմ դնելու վրա։ Կարլեն ջան, ես այդ ծախսերի մասին չեմ ասում։ Այդ բուգացի որ առանք, պատի ճամփեքներ ասֆալտապատեք, որ նորմալ քաշվի։ Դրա համար առաջարկում եմ սպասես, ընտրություններից առաջ կգնանք Կարլեն, մեկ ասա ճամփեկը սես թենած մարդիկ ասֆալտապատեն։ Չէ, Շահեն, հարմար չի, ես այսօր պետք է քշեմ այդ ավտոն։ Հավատի, Կարլեն ջան, ախր ձերս Heç փող չկա, ցավը տանեմ, փող չկա։ Այն բանի խալացելիքի ապարի փողը հազիվ ծերացերին հասրեմ կագել է։ Օրը սարը բարա, արա քծիպ մեռնը մեկ կարա, լացը մեկ կարա ինչա թե փող չտակ սաղոր։ Արա լավալի կարաջանես կարաս խոսում ամեջան։ Արա փող չկա կրիզիս տաղբեր ժանարա։ Հիմա ես չգիտեմ վաղմա այդ 500 միլիոն դոլարը որտեղից եմ ճարել ու տարեց շվեյցարացի գինարա։ Լավ ես գնամ այդ փողը ճարեմ Կարլեն ջան։ Լավ ախպեր ջան։ Եղավ Շահեն տղա, ես Կարլենը չլնեմ, եթե այսօր բուգացի չքշեմ։ Արտուրիկ հաստատ ծախ տեղերը նայել ես, մոման չկա ոչ մի տեղ։ Հապա ոչ եմ խապում, գարաժը նայել եմ, բասեինը նայել եմ, բասեինի ֆիլտրի մեջ նայել եմ, ակվարիումի քարերի տակ նայել եմ, չկա մաման, չկա։ Այ քեզ բանարա։ Հա, Սարոշ, կթար ձոգ եկել։ Շեֆ, սաղ քո ասած տեղերը նայել եմ, ուրեմն մորգերում նայել եմ, ոսկու խանութներում նայել եմ, ձկան խանութներում նայել եմ, դաժե նավսեկի գնացի մոստերի տակ է նայեցի չկա։ Ոչ մեծավ ես չկարողացա գտնել տիկին ձգնիկին։ Շահեն այստելը։ Ստաղաղը կլագան ավտենամ ինչ ասամ։ Ասա Կարլեն ջան։ Շահեն էլ նայի դրան դեմ ինչ նամակ են թողել, կարթա տես ինչա գրած։ Էսի հաստատ ձուկիգի մոմենտով է։ Եթե դու Արայս ես զզվելի ձեռագիլա, Կարլեն, բա չեմ հասկանամ։ Արա դուստը ես կարթամ ոբշեմ ախպեր ջանարա։ Արա քեզ աստ գրած է, որ ձկանը գողացել է։ Ու եթե ուզում ես իրան փրկես, գողցողների պետք է մի հատ բուգացի ավտո տաս։ Արա չեմ հասկանում, Կարլեն։ Եթե ինչ է սաղ բուգացիա ցավկապե։ Եթե այսօր բուգացի են ուզում վաղնել Արտուրիկին է գողանալու, ասեն այդ բուգացին քշելու համար ճամփեկը ասֆալտի։ Ոչ չեմ տալի ոչ մի ավտո է։ Արա քեզ լսի քեզ ինչ եմ ասում, ոչ չեմ տալի։ Բուգացի չես տալի, գոնե մի հատ ուրիշ ավտո դու, արա մեղք կա ձուկ, հա, պետք սատկի։ Հարա հետել ես ճիշտ ասում ენი շուշուտա սատկան։ Լասիլը Կարլեն, մի հատ թափ-թազա ավտո ունեմ ախպեր ջան, BMW X12, 2018 թիվ, յուղավար են, մենակ ես ունեմ դրանից, կարող է էտի ուզեն։
մեջը մակա շահեն։ Արա ինչ մակ ախպեր ջան, բագաժիկում ցելի ժիվոյ օրկեստր անաստացիրա, ջութակահարով, դհոլչիներով, դիրիժորով, բանով, հանդիսատեսով։ Արա բայց մտածում եմ որ այդ համբալներին չի հաստամել է։ Այդ լավ ավտոյա։ Լավ քեսան այդ ավտոն տու ապը ես կտանեմ, բան կանեմ, ձուգիկի հետ կփոխանակեմ, ձուգիկին վազվրատ կանեմ կբերեմ։ Լավ Կարնան ջան, ես այդ համբալայինները բերեմ։ Դավայ շուտ արա, սպասում եմ, դավայ աղբեր ջան։ Յա, Զուգիկ ջան, այ Զուգիկ ջան, նստիր հանգստացել։ Զուգիկ ջան, ես այսօր հասկացալ թե դու ինչ թանկ ես իմ համար, Զուգիկ ջան, հոգեշ չեն նեղացրել այդ այլանդակները։ Ով։ Բա քեզ չեն գողացել։ Ով պիտի ինձ գողանոր։ Բա ուր էր ես կա ժամանակ։ Այդ Կարլեն չեղածը ինձ ասեց որ պապս աներ, ես էլ ափալ-թափալ հագնվեցի գնացի գյուղ, պարզվեց որ սուտ է խոսացել։ Այ քեզ բան։ Զոգիկ, այդ Կարլենը մենակ քեզ չի խապել։ Այդ Կարլենը ինձ էլ է խապել։ Արա ոնց խապեց ջիպը ձեռիցս մեկալա։ Արա դե հոզորով չի Զոգիկ, արա հեշտ ենք էլի խապնվում, հեշտ։ Ոնց ուզում եմ ես մատերի վրա ֆռստամ այդ, արա։ Ասա Կարլեն։ Ինչ է։ Հեսա գալիս եմ աղբեր ջան։ Հեսա երկու վարքանից ատեմ։ Ինչ աղի Շահեն ջան։ Կարլեն էր զանգամ։ Ասում է Բելլադեն Արտուրիկի գողացել է $12 միլիոն փող ուզում։ Տանեմ տա որ գնա երեխուն վազվրատ անի։ Ստեղ չտաս։ Հայ մարդ, այդ Բեն Լադենը մեռավ էլի դրանից չպրծանք։